Ուշադիր նայի քեզ հայլը մոտ ես ինչ կանող ես ունիկալ։ Եթե քո ականջի մոտ կա ես ծակից, դու մտնում ես աշխարհի ընդամենը 1% մարդկանց խմբի մեջ։ Գիտնականներ ասում են, որ այդ ոչ թե քարտը հանելու տեղն է, այլ շատ վաղ անցյալում այդ տեղում եղել են խռիկներ։ Եթե ունես ականջի ես թմբիկից, դա կոչվում է Դարվինի թմբիկ։ Դու մարդկության 10%-ից քիչ մարդկանց խմբի մեջ ես։ Իդեպ ասում են, այդ մարդիկ ավելի լավ են լսում ձեները ու տարբերակում տոնայնությունները։ Ընդամենը 22%-ն որ կարող են ականջները շարժեն, ու 18%-ն որ կարող են դրանք անեն առանձին-առանձին, աչն առանձին, ձախն առանձին, 3%-ն կարող է պոչ շարժի։ Դա ես վերջի նկատակեր։ Կանաչ աչքեր ունեն մարդկության ընդամենը 2%-ը, ու դրանց մեծ մասը ապրում է Հյուսիսային Եվրոպայի երկրները։ Իսկ եթե դու ունես հետերոքրոմիա, այդ ընդհանրապես 1%-ից քիչ է։ Այդ էնա, երբ որ մի աչքը ուրիշ գույնիա, այն մյուսը ուրիշ։ Բնակության 5%-ի մոտ պատահում է, որ լեզուն ամբողջությամբ կպած է ներքևի ծնոտին, դրա պատճառով դժվարանում են ուտեն կամ լեզվին տան։ 10% մարդիկ կարող են լեզուն կպցնեն քթին, իրանց քթի մասին է խոսքը իհարկե, ու 1%-ը կարող է լեզուն կպցնի արմունկին։ Մարդկանց 10%-ը ձախլիկ է, ու ասում են ձախլիկները ավելի քիչ են ապրում, քան աչլիկները, բայց ավելի տաղանդավոր են։ Մարդկանց 1%-ը համ ձախլիկ է, համ աչլիկ։ Սրանք էլ երևի երկար են ապրում, բայց շատ խառը։ Խառն եմ, քույրիկ ջան, շատ խառն եմ։ 14%-ը չունի ձեռքի ապես երկար մկանը, այդ մնացել է ծառի ծառ ցատկող նախնիներից։ 25%-ը մարդկության ունի ես թշի փոսիկից, 5%-ն էլ ունի դա մեջքի վրա։ Իսկ մարդկանց 4%-ի մոտ պորտը դեպի դուրս է։ Իսկ քանից եթե քեզ գտար լայք, իսկ եթե ձև ընկեր ունեիր, կարաս ուղարկես կամ նշես իրան կոմենտներում։